սպայդրության որոշումը չի դրամադրվել, դա մտածում եմ չեմ կարողացել ծանոթանալ, որ հայտնեմ թե ինչի նկատի ունի դատարանը։ Ես նախորդ նիստերին բավիցս խնդրել եմ, քանի որ որևէ դատարան, որևէ մանկաններ փաստարկների վերաբերյալ որևէ դիրք որոշում չեն արտահայտել, խնդրում եմ, որպեսզի գոնե այս անգամ իրականի դատարանը որևէ կերպ անդրադառնա։ Հիմա տեսնենք, թե ինչու մարդկայանում։ Ես հուսով եմ, որ գոնե բժշկական մասը այս պահին դատարանը դարձած դատարան, որովհետև տեսեք խնդիրը ինչու՞ է։ Իրավաբանությունը այնքան լայն է, որ միշտ կարողանում է բոլոր մարմինները, դատարանները, ասենք կալանքի հիմքերի, նոր կասկածի մասով դատարանների դերը միշտ կարողանում են տալ, բայց բժշկական մասը, առողջական մասը այստեղ շատ հստակ է, եւ որևէ մեկը կարծում չի կարող այդ հանգամանքը վիճարկել, որ անձ ունի բժշկական ուղղության կարիք եւ չի դրամատրվում այդ օգնությունը, հետեւաբար այստեղ խախտում արդյոք է։ Հիմա այս առումով հույս ունեմ, որ դատան պետք է որ անդրադարձ կատարի եւ օգտանալի որ խախտումը դերանունում, բայց այս պահին ես շատ հրատապ պետք է շարունակեմ աշխատանքը առողջական մասով, որպեսզի կարողանանք բժշկական ուղղության ապահովումը հասանելի դարձնել այդ Խաչատրյանին, որովհետեւ ինչ-որ կախարդական բան տեղի ունենում բոլոր պետական մարմինների մոտ, բոլորը սենց միահամուր ձևով անտեսում են, չեն տեսնում այս ամեն ինչը, չնայած որ իրենց մոտ բոլոր բժշկական հաստատությունները հատկա են, ավելին ասեմ, բոլոր հնարավոր միջոցներով փորձում են նաև դատարանների մոտ տպավորություն ստեղծել, թե իբր Ալիք Խաչատրյանը ինքը չի ցանկանում դժվել, պատկերացնում եք չէ, խնդրում ենք դիմումներով, պահանջում ենք տեղափոխեն բժշկական օգնության, մեկ էլ դատարան դիմում է ներկայացվում, որ իբր թե Ալիք Խաչատրյանն առաջարկել են դատապարտաների հիվանդանոց տեղափոխվածության ուժման և նա հրաժարվել է։ Այսինքն այս տիպի մոտեցումները, որ տեղեկատվությունը պնդում են, որ չի համապատասխան իրականությանը, ավելին ասեմ, կառավարության 2025-ին որոշման հստակ սահմանված է, որ գրավոր կարգով պետք է անձը հրաժարվի բուժօգնությունից, նման որևէ դիմում երբևէ չի գրվել Ալիք Խաչատրյանի կողմից, բայց դատարան տրամադրում են ինչ-որ փաստաթուղթ, որտեղ նշված է, թե իբր Ալիք Խաչատրյանը հրաժարվել է բժշկական օգնությունից։ Այսինքն այս կեղծիկները, այս ստերը, չգիտեմ ինչի համար է կատարվում, ես ինչ կախարդական ինչ-որ մոտեցում է բոլորի մոտ, հետո ասում են անձերով գործեր չի քննվում, անձերի հետ կապված չի, սա բացակապես դրական գործ է։ Ո՞վ է ներկայացնում այդ փաստաթուղթը, ցանկանում։ Իրավասում ամիններն են բերել, ես այն ամինները չեմ չեսնեմ, որովհետև ես այդ ուղղությամբ բարձր աշխատանք եմ անում, բարձրանում համար, թե ո՞նց է ստացվել, որ նման գերություն է դատարան ներկայացրել, ես դատարանին հայտնի եմ իրականությունը, ինձ նույնպես Ալիք Խաչատրյանը տեղեկացրել է արդեն դատարանի նախորդ օրը, որ նման հարցը բարձրացվել, մենք հայտնել ենք, որ նախ պետք է բազենք թե դատապարտաների հիվանդանոցում ինչ հնարավորություններ ունեն բժշկական օգնություն ապահովելու, և երկրորդը, օրենքը շատ ուղիղ ասում, անկախ այն հանգամանքից դատապարտաների հիվանդանոցում հնարավոր է որևէ բուժում տրամադրել, ոչ եթե որևէ անձ ցանկանում է իր նախընտրած բժիշկների մոտ բուժում ստանալ իր միջոցներով հաշվին, ես մնացնա այդ վճարումներով, հետևաբար պետությունը ուղղակի պարտավորություն ունի իրավունք ապահովելու, եթե բժշկական ցուցում չի ապահովել։ Իսկ բժշկական ցուցումը կա, եւ հենց դա է խնդիրը, այսինքն չի վիճարկվում այդ փաստը, եւ իրենք ընդունելով հանդերձ ասում են, որ տեսեք, մենք ասում ենք դատապարտաների հիվանդանոց տեղափոխում։ Պարզ է, չէ՞, բոլորը գիտեն, որ անձը պետք է բուժում ստանա, բայց չի ապահովված բուժման իրավունքը։ Հիմա այստեղ շատ, եթե մի քիչ ավելի խորը վերլուծեմ, նույնիսկ կարող եմ հանցագործության հարկանիշներ մատնել, շատ ավելի հանցագործության հարկանիշներ, եւ այս պայմանը նաեւ դիմել եմ մարդու իրավունքների պաշտպանին, որպեսզի արձանագրի այս խախտումը իրավասության պաշտպանների կողմից, եւ հուսով եմ, որ մարդու իրավունքների պաշտպանների կողմից վստահ են, որ արձագան տվում ես կապակցության, եւ եթե պետական մարմինները շարունակեն այս մոտեցումը, որ ամեն մեկը շատ կներեք իր վրայից ուզում է հարցը գցի, որ վաղում իսօր ինքը հանգած այս հարցով որևէ կերպ մեկնաբանություն չտա, թե ինչպես եղավ, որ հիվանդություն ունեցող բուժման կարիք ունեցող անձին ապահովեցին բժշկական օգնությամբ, ասենք այստեղ իրենց մոտ հարցը ծագում է, ինչի պետք է ապահովեն, թե իրենց մեկը պետք է հարցնի, ինչի ապահովեցիք, այս խնդիրը իմ համար բացարձակ անհասկանալի է։ Կալանքի խնդիրը նորից եմ ասում, իրավաբանության մեջ կարելի է մեկնաբանություններ տալ դատարանների կողմից, որ այստեղ պաշտպանը ես ասացի մի քիչ չի համապատասխանում կամ մի քիչ չի համապատասխանում կամ հնարավոր կասկած կա, բայց այնուամենայնիվ դատանը գտնում է, որ կալանքի հիմքը կամ չկա, դա բժշկական մասը։ Այնուամենայնիվ բժիշկները ասում են, որ անհապաղ պետք է ստացունալ պայմանները բուժում ստանա, բայց որևէ մեկը արդեն գտնում է, որ չէ, այսինքն քննի չէ դատարան, դատախազ կամ իրավապահ թերակատարական հիմնար գտնում են, որ չէ բուժման կարիք չունի, չնայած բժիշկների կոնսուլում ասում են բուժման կարիք ունի, սա իրավաբանություն չէ, սա բժշկություն է,
Եվ այստեղ ասում եմ անհասկանալի վիճակը, որ քար լրացումը, տեսեք, ամսի 27-ից արդեն 16-րդ օրն է, թե որ որևէ միջոց չի ձեռնարկվում, չնայած որ արդեն 4-րդ 5-րդ դիմում բողոքներն են հասցեացրել, որ այս միջոցները ձեռնարկվում, որևէ պատասխան չի տրվել, թե ինչի չի արվում, ո՞նը պատասխանը, որ այս պատճառով չի արվում, հասկանում եմ, որ հաջող քան չի դիմում։ Դա մանը ասում, այստեղ կարող եմ քննարկել նույնիսկ պաշտոնական անկախության, պաշտոնական դիրքի չարաշահման, չգիտեմ, հազար հանցագործության առավել հատկանիշները կարող եմ արդեն քննարկել, և եթե մոտակա ժամանակները շատ արագ է հարցով չզբաղվում, չեմ էլ բացառում, որ նման հանգամանք քննարկեն, նույնիսկ հանցագործության առավել ներկայացնեն, ասեն, ինչ որ հանգամանք քննարկեն։ Ոչ թե կարող է, դա պարտադիր է դա։ Այո, խնդիրը այստեղ սրա մասին է, այստեղ չնայած որ մի հիվանդություն այնպիսին է, որ իրավական եւ անվտանգությունից պետք է ազատ դարձակի, բայց այս պահին հրատապ խնդիրատելված, որ անձը կալանքի տակ դնել է հանդերձ, բժշկական օգնություն տա, ստանա բժշկական հաստատությունը, որի համար, եթե դուք հիշեք, վերջերս կառավարությունը նախաձեռնություններ էր անում, արտադրության նախարարության նախաձեռնություններ էին անում, որ պետք է միջոցներ ձեռնարկեն կալանավորների բժշկական օգնություն ավելի հասանելի դարձնել, քաղաքացիական հիվանդանոցները փոփոխություն ա տեղ ունեցել կառավարության որոշմանը, բայց այդ փոփոխությունը դեռ չեմ դիտարկել։ Ինչի, անձերով է պայմանավորված, այսինքն եթե կոնկրետ անձը քննվում, այս անձի հետ կարելի է որոշում կիրառել, մյուսները մասով չէ, այս ինչ մոտեցում ա։ Պարոն Սերգեյ, գրավի միջնորդությունը եւս ներշնվել է, այսինքն երեք պետական վերահսկողության ծառայությունը հայտարարություն տարածեց, որ Գագիկ Խաչատրյանին Զախադորյան առանձնատան վերաբերյալ հաստատուններ ուղարկվել են ԱԱՑ։ Արդյոք այդտեղ միտում կախախանման միջոցի մասին որոշումից մեկ օր առաջ նման հետարարություն տարածել, դուք այդտեղ ինչ տեսնում եք։ Գիտեք, ես կոնկրետ առաքյական տեղեկությունը վերատար միջոցներից գիտեմ, ոչ չգիտեմ, ավելին ասեմ, դատան նման տեղեկություն չի ներկայացրել, հետևաբար ես չեմ կարող ասել, որ դա կոնկրետ միտում ուներ, դրա հետ կապված էր, բայց հիմա այնպիսի միջոցառումներ են տեղի ունենում, այնպիսի անդամակներ են տեղի ունենում, որ չեմ էլ բացառում, որ դա հենց հրապարակային հայտարարություն եղավ նաև այդ կապակցությամբ, որպեսզի թեկուզ դատարանների ոչ ճնշում լինի, որովհետև անուղղակի կային հանգամանք, որ մենք դեռևս քննություն ենք անում, որ մենք բազմացավալ քննչական գործողություններ պետք է կատարենք եւ այլ եւ այլ։ Բայց նորից ասեմ, որ դատան ամենայն դեպս վարդիական ստամարանի դրամասին չի ասել, հետևաբար ու կապ չի ունենում։ Սարգսյան, նախորդ անգամ նշել էիք, որ պարոն Խաչատրյանի համաձայնությամբ պատրաստակամ է դատանի դեպոզիտաշին փոխանցել ենթադրյալ վնասի գումարը, այս պարակային դատանի այս որոշումից հետո եւս այդ հարցը կարող է քննարկվել։ Խոսքը գնում էր գրավի մասին, գրավը մերժվել է, հետևաբար այս բանը դրան մասին խոսքը չի կարող դնել։ Իսկ նախորդին ներկայեր պարոն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյանը բավականին երկար ժամանակ առաջական խնդիրների պատճառով նույնիսկ դատական նիստերին չի կարող մասնակցել։ Այսինքն արդեն առաջին կալանավորումից հետո որևէ դատական նիստի ստեղծեն չի կարողացել մասնակցել, որովհետև այդ տեղափոխման հետ կապված խնդիրներ կա, անընդհատ ինչ որ առաջական խնդիրի պատճառով չի կարող մասնակցել։ Հիմա երկու ամսով կալանքը երկարացրել են։ Սպայն երկու ամսով երկարացրել են։ Չի կարողանում քայլի։ Ես ձեր թույլտվությամբ առավել մանրամասն եմ անձնական հարցերին չանդրադառնամ, արձանագրենք, որ բժիշկներ են նշել են, որ կա մի քանի մասնագետների կողմից միաժամանակյա ստացումար պայմաններում բուժման եւ նրանց անմիջական հսկողության բուժման կարգը։ Եվ նշել են, որ դատապարտյալների հիվանդանոցում չի կարող ստանալ այդ բուժումը։ Չէ, նման բան չեն նշել, բժիշկները նշում են, թե ինչի կարիք ունի։ Նա թե մնացած է արդեն անձնա որոշումը ինքը որտեղ է ուզում բուժվի, որովհետեւ տեսեք, եթե մեկ շաբաթ մասնագետները զննում են, հետազոտում են եւ բուժում են որոշումը, դրանից հետո չեն տանում լրիվ ուրիշ մասնագետի մոտ, որպեսզի նախորդ բժիշկների հետազոտած արդյունքի իման վրա որոշացի իման վրա ինքը բուժում է, որովհետեւ ով սկսում է, ով հետազոտում է, նա պետք է բուժումը շարունակի, որովհետեւ ինքը գիտի ինչ խնդիր է հայտնաբերել։ Այդ ամբողջ process-ը պետք է շարունակական լինի, եւ այնպես չի լինում, որ մի հոգի որոշի, մյուսը բուժի։ Լինում է նման բան ընդհանրապես, բայց դատապարտյալների հիվանդանոցում, հա, այսինքն եթե մի քիչ անկեղծ խոսենք, բոլորը գիտեն, որ դատապարտյալների հիվանդանոցում ընդհանրապես որևէ պայման չկա, այն ամենամինիմալ իրավիճակն է, եւ այս իրավիճակում դատապարտյալների հիվանդանոցը ընդհանրապես պատրվակ է, բայց նորից եմ ասում, նույնիսկ նման առաջարկ չի արվել, նույնիսկ փաստաթուղթ է տրամադրվել, որ հրաժարվել է, նույնիսկ նման փաստաթուղթ չկա, եւ ես արդեն միջոցներ եմ ձեռնարկել, գրավոր կարգով պահանջել եմ, որպեսզի հայտնեն, թե երբ եւ ով է առաջարկել Գագիկ Խաչատրյանին դատապարտյալների հիվանդանոց տեղափոխվի, երբ հրաժարվել Գագիկ Խաչատրյանը, որպեսզի տրամադրեն համապատասխան փաստաթուղթը, որի համաձայն Գագիկ Խաչատրյանը հրաժարվել է, որտեղ փաստաթուղթը պետք է լինի գրավոր,
Եվ նաև պահանջել ենք, որպես անձնական բժշկական գործը քննության ցանցանենք, որ տեսնենք գուցե ինչ-որ փաստաթուղթ է հայտնվել ինչ-որ բան։ Որտեղ էստեղ խնդիր կա, երբև այդ նույնիսկ ես փետրվարի 1-ին գրավոր դիմել եմ քրեակադրողական բժշկական կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրենին, հայտնել, որ անձնական գործը 31-01-2020 թվական ցանցանալուց են պարզել, որ նման փաստաթուղթ կա մեջը, որ ուզում եք առաջարկեք, որ տեղափոխեն դատապարտաների հիվանդանոց, բայց նշել են, որ անկախ դրանից նույնիսկ չեք էլ տեղափոխել։ Այնպես որ այստեղ համատարած այս խախտումը, եւ նորից եմ ասում, ականները առերևը հանցագործության հատկանիշն են, այլ այստեղ տեսնում եմ, եւ չեմ բացառում, որ այդ հարցը արդեն քննարկենք հավաքում ներդրածներ։ Մարտիրոս Գագիկ Խաչատրյանի մասնակցությամբ առերես հարցակցությունը տեղի ունեցել են, այսինքն հասկանում եք, եւ եթե խախտի չէ, ունեցել է, բայց չեմ կարող ասել։ Աշխատակիցների հետ ո՞նց։ Ոչ։